Հոկտեմբերի 23-ի երկրաշարժը մեծ ավերածություններ է առաջացրել Թուրքիայում։ Պաշտոնական Անկարան օգնության խնդրանքով արդեն դիմել է մի շարք պետությունների։ Հայաստանը պատրաստակամության մասին հայտնել էր աղետի ժամերանց և միայն 3 ստացել արձագանք։ 3 կառավարությունը որոշում կայացրեց, Վարշավայի հետ խոսեցինք, որը նաև քննարկվեց նախագահի հետ, որ մենք այս հումանիտար օգնությունը ուղարկում ենք Թուրքիա։ Իլ 76 ինքնաթիռը, որում վրաններ են, քնապարկեր, ծածկոցներ, անկողնային պարագաներ, այսօր ուղևորվեց Էրզրում։ Սննդի և դեղորայքի պահանջ չի եղել, հայկական կողմը պատրաստ է նաև դրանցով ապահովել աղետյալներին։ Հայաստանի փրկարարության պետի տեղակալ Գագիկ Կոստանդյանը, որը խմբի ղեկավարն է, նշեց, որ մեր ինքնաթիռը վայրէջք կկատարի Էրզրումում, քանի որ Վանի օդանավակայանը երկրաշարժից հետո չի գործում։ Էրզրումը հիմնականում օգնությունները բաշխվում և բոլոր ինքնաթիռները թրջում են այնտեղ։ Թուրքական կողմն առայժմ միայն առաջին անհրաժեշտության օգնություն է խնդրել, փրկարարների մասին դեռ խոսք չկա։ Արտակարգ իրավիճակների նախարարի տեղեկացմամբ անհրաժեշտության դեպքում մերոնք պատրաստ են մեկնել։ Մոտավորապես 200 փրկարար պատրաստ են հենց հիմա գնալ այնտեղ փրկարական աշխատանքներ կատարել և օգնություն ցուցաբերել, սակայն դեռ այդպիսի խնդրանք չի եղել, բայց ՄԱԿ-ի խողովակներով արդեն մոտավորապես 49 երկրներ պատրաստ են թռնելու և այնտեղ աշխատանքներ ցուցաբերելու։ Մենք նույնպես պատրաստ ենք։ Հիշեցնենք, որ հայ փրկարարները նախկինում 2 անգամ Թուրքիայում մասնակցել են քորոնողական աշխատանքների։ Իլ 76 ինքնաթիռը Երևան կվերադառնա այսօր ուշ գիշերին։ Մարինե Ավանեսյան, Գևորգ Մանուկյան, ժամը լրատվական։